Մարտի 5-ին ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը մարզային այցելությունների ծրագրով Արագածոտնի մարզում էր եւ աշխատանքային հանդիպումներ ունեցավ ոստիկանության մարզային վարչությունում ու մարզպետարանում։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչությունում անցկացրած խորհրդակցության ընթացքում Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ ստորաբաժանումներին առաջադրված խնդիրներին եւ հատկապես կարեւորեց մասնագիտական պարապմունքների նշանակությունը, ընդգծելով, որ չի հանդուրժվելու ձևական վերաբերմունքը այդ կարեւոր գործընթացի հանդեպ։ Ոստիկանության պետը պահանջեց անհանդուրժող լինել հանցագործությունները գրանցումից թաքցնելու, քաղաքացու հանդեպ անպատշաճ վերաբերմունքի, բռնությամբ ցուցմունք կորզելու եւ ցանկացած այլ արատավոր երևույթների հանդեպ, ինչպես եւ լիարժեք աշխատել համայնքների հասարակության հետ։ Շփումները հասարակության, գյուղացու, քաղաքացու, բնակչի հետ չի դրված այն որակին, որը ես պահանջում։ Համայնքների հետ, գյուղապետերի հետ մեր ոստիկանները դեռ չեն աշխատում։ Բայց չէ որ խնդիրը դրված է գյուղացու, քաղաքացու վստահությունը ձեռք բերել։ Իսկ վստահությունը ձեռք են բերում միայն արդարությամբ, միայն հոգսին դեր կանգնելով, միայն բացատրելով ու օժանդակելով։ Դուք պետք է օգնեք։ Գյուղացին հոգսի մեջ է, այնպես որ այստեղ ես գտնում եմ, որ դուք խնդիր ունեք։ Շեշտելով ոստիկանության յուրաքանչյուր ծառայողի անձնական պատասխանատվությունը նոր ոստիկանության ձևավորման գործում, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց ոստիկանության հանդեպ հասարակության վստահության բացառիկ նշանակությունը նախանշված ծրագրերի իրագործման համար։ Մենք ենք ապահով հասարակություն, ապահով տարածք ստեղծում մեր քաղաքացու համար։ Մեր աշխատանքը շատ մեծ պետք է լինի։ Մենք հասարակությունից մի քանի քայլ առաջ պետք է գնանք մեր իրավագիտակցությամբ, մեր անձնական օրինակով, մեր տեսակով, մեր գործի որակով, որպեսզի հասարակությունը վստահություն ունենա առաջ շարժվի, որ իմանա, որ արդարությունն իրանից առաջ է գնում։ Իսկ հետևից ընկած կաղացող արդարությունը ոչինչի չի բերում։ Ես ուզում եմ, որ ոստիկանությունը դա լավ անկալի ու հասկանա։ Ոստիկանության պետը խորհրդակցության մասնակիցներին կոնկրետ հանձնարարականներ տվեց հասարակության սպասարկվող ծառայությունների աշխատանքի որակը բարելավելու, աշխատանքում սեփական տրանսպորտային միջոցներն օգտագործող գյուղացու հանդեպ հոգատար վերաբերմունքի, անօրինական զենք զինամթերքի հայտնաբերման, իրենց օրենքից վերդասողների նկատմամբ ձեռնարկվելիք միջոցառումների եւ մի շարք այլ ուղղություններով։ Ոստիկանության պետը ստորաբաժանումների ղեկավարներից պահանջեց ամենայն աջակցություն եւ օգնություն ցուցաբերել մարզի եզդիների համայնքների հանդեպ, նկատի առնելով ազգային առանձնահատկությունները։ Խորհրդակցության ավարտին Վլադիմիր Գասպարյանը նշեց, որ աշխատանքային հանդիպումները մարզերում լինելու են պարբերական, ակնկալելով գործնական հետևություններ եւ արդյունքներ։ Եվ ինքս իմ առաջ եմ խնդիր դրել եւ իմ տեղակալների ու այլ ղեկավար կազմի պարբերաբար լինել մարզերում, պարբերաբար մասնակից լինել այդ մասնագիտական պարապմունքներին, պարբերաբար եւ հետեւողական ստուգել ընթացքը դրա։ Հավատացեք ինձ, որ գիտելիքների ձեռքբերումով դուք ուղղակի անխոցելի կդառնաք եւ մեր քաղաքացում պիտանի կլինեք, որովհետեւ ճիշտ ու ճշմարիտ իրավական օգնություն ցույց կտաք այս կամ այն քաղաքացուն, գյուղացուն, որը դա չգիտի։ Խորհրդակցությունից հետո Վլադիմիր Գասպարյանը Արագածոտնի մարզպետարանում հանդիպում ունեցավ համայնքների ղեկավարների հետ։ Վերլուծելով ոստիկանության բարեփոխումների գործընթացը եւ գլխավոր սկզբունքները, ոստիկանության պետը ներկայացրեց հասարակության այդ համատեղ աշխատանքի մարտավարությունը։ Ոստիկանության պետը կարևորեց մասնավորապես անչափահասների հետ տարվող աշխատանքը եւ հայտնեց, որ հաստիքներ են տրամադրվել Արագածոտնի մարզի 3 ավագ դպրոցներում ոստիկանների աշխատանքը կազմակերպելու համար։ Ոստիկանության պետը հանդիպման մասնակիցներին հորդորեց աջակցել ապօրինի զենք զինամթերքը հայտնաբերելու գործում, նշելով, որ կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից, իսկ ինչ վերաբերում է որսորդական հրացաններին, ապա օրինական կերպով գրանցելուց հետո դրանք կվերադարձվեն տերերին։ Ավելին, անտարբեր մեր տարածքների բնակիչներին կտրամադրվեն օրինական հրացաններ, ինչի փորձը ոստիկանությունն արդեն իսկ ունի։ Պատրաստակամություն հայտնելով համակողմանի իրավական օգնություն ցուցաբերել համայնքների ղեկավարներին, ոստիկանության պետը նաև նշեց, որ ոստիկանությունը պատասխան քայլեր է ակնկալում։ Ամփոփելով հանդիպումը, Վլադիմիր Գասպարյանը հավաստեց, որ ոստիկանությունում ընթացող բարեփոխումներն անշրջելի են եւ ունենալով հասարակության հավատն ու վստահությունը, համատեղ աշխատանքով հասնելու ենք նախանշված ծրագրերի իրագործմանը։ Ոստիկանությունը այսօր ոչ թե խոսքով, այլ գործով միշտ կանգնած է։
գյուղացու քաղաքացու հոգսի կողքին։ Մենք մեր գործով ենք դա ապացուցել ու շարունակելու ենք դա ապացուցել։